սուպերմարկետներ, բանկեր, դեղատներ։ Եվ իհարկե տաքսի ծառայություններ։ Տաքսի, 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 իմ յարին հասի, մի թող որ իմ սերս երկար սպասի։ Խայտաբղետ և սովորական, տարօրինակ և գեղեցիկ, անհասկանալի, և դեռ այս ածականները կարող ենք երկար թվարկել։ Տաքսի ծառայությունների անվանումները հանդիպում են թե անգլերեն, թե ռուսերեն, թե հայերեն և թե հայերիս համար ոչ կիրառվող լեզուներով։ Եթե ես ունենայի տաքսի ծառայություն, թերևս չգիտեմ ինչպես այն կանվանեի, բայց Կանչո, Հովո, Գոնջ, Սերգո, Գագու, Բոկա, Շալոմ, Հարգալ, Տանտա, Վիգլյուտ հաստատ չէի անվանի։ Եկեք միասին խորհենք անվանումների մասին։ Ժպիտ տաքսի վարորդը պարտավոր է ժպիտով վարել մեքենան։ Բարև տաքսի, առաջին խոսքն էլ բարևն է։ Ապահով տաքսին երաշխավորում է մեր անվտանգությունը։ Կայծակ տաքսին կայծակնային արագությամբ պետք է մեզ մեր ընտրած վայրը հասցնի։ Սուրհանդակ, նաև լրատվություն է մեզ տալիս։ Դե սպասիր, չգիտեմ ում սպասել։ Բարև ախպերս, տաքսի միայն ախպերների համար։ Վայ տաքսիից երևի պետք է խուսափել։ Լավ ընկեր, վատ ընկերների համար այս տաքսին չի աշխատում։ XXL, միայն հսկաների տաքսի։ Քինգից և բարոններից մեր հայերը չեն կարող օգտվել, քանզի մեզ մոտ չունենք ոչ բարոններ, ոչ թագավորներ։ Կավալեր, մուտքը միայն զույգերով։ Զալատոյ դյուկ, առանց մեկնաբանությունների։ Տաքսի սերվիս Տանտա, բարև ձեզ։ Այսօրվա դրությամբ Հայաստանում գործում են 1491 մեքենայով անհատ ձեռնարկատերեր տաքսի ծառայություն մատուցող և 487 կազմակերպություններ, լիցենզավորված կազմակերպություններ։ Տաքսի սերվիս Գլեբ, բարև ձեզ։ 3X եմ անվանել, քանի որ գեղեցիկ է երևում ու 3X-ը լավ թիվ է։ Զանգեզուր ենք անվանել, որովհետև տնօրենը Զանգեզուրից։ Տաքսի սերվիս Ֆորդ Բոյար։ Իմ տաքսու անունը Ասա է, որովհետև իմ ազգանունի առաջի տառերն է, անուն ազգանունի, հայրանունի առաջի տառերն է։ Մենակ տաքսի գրվելու դեպքում մարդիկ մտածում են սերվիսի չի կամ չեն նստում մեքենա, չի գրավում մարդկանց։ Իսկ որ ինչ որ կոնկրետ մի անուն գրած է, նշանակություն չունի։ Բուդա գրած կամ ես իմ ինչա գրած, արդեն մարդկանց գրավում է, դա կանչում է։ Իմ մեքենան է, ասենց շեմում, լավ է, էլի։ Սեկաս պլյուս։ Լավ ընկեր, մեկ է տաքսի, վայելի տաքսի, երկու հատ։ Կարավելա, օրինակ Կարավելան դա նավ է, ինչ կապ ունի տաքսիի հետ, ես չեմ հասկանում։ Ոչ մի արտասովոր ես չեմ նկատում։ Ոնց որ այն ժամանակ կոոպերատիվները բացեցին, ամեն մեկը իր երեխայի անունն էր դնում, հոր անունն էր դնում, հիմա էլ երևի տաքսիները ամեն մեկը ինչ ուզում դնում է։ Ծովակ, կամ ասենք տենց ինչ որ անվան կես տառերով, երկար, նուպագադի կա կարծեմ։ Դե իրանք այդպես են ընտրել, կարևորը գեղեցիկ է։ Մեկ էլ մի հատ էլ կա, Կիրզա։ Յոլկի-պալկի։ Տարօրինակ են, որ նայում ես, բոլորն է տարօրինակ են։ Օգտվում ենք ավտոբուսներով։ Ինձ թվում է նորմալ է։ Հա, բայց չէ։ Ինձ համար նշանակություն չունի, թե ինչ անվանում ունի տաքսի ծառայությունը։ Կարևորն այն է, որ ինձ ապահով և անվտանգ տեղ հասցնի։